Վարդան Ղուկասյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես նշվում է. Ավելի քան 6 ամիս է, ինչ Վարդան Ղուկասյանը իր նկատմամբ հարուցված միգրացիոն վարույթի շրջանակում պահվում է վարչական կալանքի տակ ԱՄՆ միգրացիոն կալանքի հաստատությունում։ Վարչական կալանքը իր բնույթով նախատեսված է կարճաժամկետ ժամանակահատվածի համար օրերի կամ շաբաթների կտրվածքով։ Վարդան Ղուկասյանը, սակայն, պահվում է փաստացի բանտային ռեժիմով, զրկված լինելով արևի լույսից և օրական 1 ժամից ավելի զբոսանքի հնարավորությունից։ Վերջինիս առողջական վիճակը կտրուկ վատթարացել է, արյան ճնշումը տևական ժամանակ գերազանցում է 200-ը։ Այս պայմաններում վարչական կալանքը վերածվել է հաշվեհարդարի և հավասարազոր է խոշտանգման։ Վարդան Ղուկասյանի վարչական կալանքը, որն արդեն գերազանցել է 6 ամիսը, ինչպես նաև վերջինիս նկատմամբ դրսևորվող անմարդկային վերաբերմունքը հակասում են ԱՄՆ Գերագույն դատարանի նախադեպային իրավունքի պահանջներին և միջազգային իրավական նորմերին։ Փաստաբանը, դիմելով համապատասխան կառույցներին, պահանջում է անմիջապես ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ Վարդան Ղուկասյանի կյանքի և առողջության համար առկա ակնհայտ ու իրական վտանգի վերացման ուղղությամբ։